Ազգային ժողովի հարգարժան փոխխոսնակ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, քննարկում ենք Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազի միջնորդությունը իմ՝ Հովիկ Հովսեփի Աղազարյանից նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու համաձայնություն ստանալու մասին։ Միջնորդությունը հիմնված է երկու դրվագների վրա, երկու վարույթներից միացված, դրանք պայմանականորեն անվանենք ոչխարների արտահանման գործ, մեկը, մյուսը անվանենք 23,000 դոլարի ենթադրյալ կաշառքի գործ։ Փորձեմ առանձին-առանձին ներկայացնել պարզաբանումներ։ Նախ անդրադառնամ ոչխարների արտահանման գործին։ 2023 թվականի օգոստոսի 8-ին ես Սևան քաղաքը Սևանա լճի կողքին է։ Սևանա լճում եղել եմ հանգստանալուց։ Ես չեմ գնում Սև ծովեր, Եվրոպաներ, մեկ էլ մյուսներ, հանգստանում եմ Սևանում ամեն տարի մեծագույն հաճույքով։ Զանգում է ինձ Սլավիկ Պողոսյանը եւ ասում, մենք ծանոթներ էինք, եւ ասում, որ խոսալու բան կա, պարոն Աղազարյան։ Ասեմ, հա, Սլավիկ ջան, վաղը կհանդիպենք, զրուցենք։ Չէ, շտապ խոսալու բան կա։ Ասում եմ, Սևանում եմ, Սլավիկ ջան, ոչինչ, ես կգամ, եթե հարմար է։ Ես անհանգստացա, որովհետև մի հատ մի փոքրիկ ուրիշ կոնֆլիկտային իրավիճակ կար, որին ես տեղյակ էի, ասեցի, երևի թե բարդություն էր առաջացել, մարդ ուզում է գա, դրանք կարամ օգտակարել թե չէ։ Եկավ։ Ես հելա ճանապարհի եզրին, մեքենայով եկա, մեքենան կանգնեցրեց մի որոշ հեռավորության վրա, ինքը դուրս եկավ մեքենայից եւ մենք այդտեղ զրուցեցինք։ Սլավիկ Պողոսյանը ինձ ասեց, որ ընկեր ունի, ով Էմիրատների հետ կապ ունի եւ կարող են ոչխարներ արտահանեն, բայց մի հատ խնդիր կա, որ երբ որ ոչխարները արտահանում են, պետք է ինչ-որ կարանտին անցնեն, տեղափոխվում են եւ քաշ են գցում, հնարավոր է արդյոք խնդրել համապատասխան մարմիններին, որպեսզի այդ կարանտինի այդ գործընթացները, անասնաբուժական գործընթացները անցկացնեն ոչ թե բանը, ոչխարների տեղակայման վայրում անցկացնեն, ոչ թե բերեն եւ ոչխարները քաշ գցեն։ Ես որ տեսա, որ խոսքը չի վերաբերում այն խնդրահարույց հարցին եւ կներեք մի քիչ էլ ես ասեն գինովցած էի, ասեցի, որ Սլավիկ ջան, չեմ կարող միանգամից պատասխանեմ, ես կմտածեմ, կճշտեմ, կպատասխանեմ։ Վաղը կամ մյուս օրը կպատասխանեմ։ Այդպես բաժանվեցինք։ Այստեղ ես տիկին դատախազ մի բան եմ ուզում ասեմ, միգուցե ես սխալվում եմ։ Սլավիկ Պողոսյանը իր ցուցմունքներում ասում է, որ մենք երկուսով ենք զրուցել Սևանում։ Ես ասում եմ, որ մենք երկուսով ենք զրուցել Սևանում։ Աշոտիկ Կամավոսյան ասում է, չէ, ես էլ եմ մասնակցել այդ զրույցին։ Ինչպես։ Հա, որ ինքն էլ է մասնակցել զրույցին։ Եւ միջնորդագրի մեջ, որտեղ որը ստորագրել է տիկին դատախազը, ասում է, որ պարոն Աղազարյանի հիմնավորումները անարժանահավատ են, որովհետեւ ապացուցված է, որ Աշոտիկ Կամավոսյանի, Հովիկ Աղազարյանի եւ Սլավիկ Պողոսյանի հեռախոսահամարները սպասարկել են նույն ալեհավաքում։ Բայց հարգելիներս, նույն ալեհավաքում դա չի նշանակում, մի ալեհավաքը չի սպասարկում 5 քառակուսի մետր տեղ։ Մի ալեհավաքը սպասարկում է մի քիչ ավելի, շատ ավելի մեծ տեղ։ Եւ հետեւաբար միգուցե Աշոտիկ Կամավոսյանը մեքենայում նստած է, որ ես չեմ նկատել։ Դուք ո՞նց եք դա դնում, այսպես որպես ապացույց ես ամեն ինչի հիմքում եւ կարեւոր ձևով, եւ իմ խոսքերս անարժանահավատ եք համարում, եւ երկու կողմ ասում են, մենք առանձին ենք զրուցել, երրորդ կողմն ասում է, որ ինքն էլ է մասնակցել զրույցին։ Իմիջիայլոց այդ Աշոտիկ Կամավոսյանին ես առաջին անգամ հանդիպել եմ առերեսման ժամանակ, որին ես երբեք չեմ տեսել։ Բայց ի՞նչ է տեղի ունեցել։ Ես հաջորդ օրը որոշակի ճշգրտումներից հետո զանգում եմ Սլավիկ Պողոսյանին, ասում եմ, որ Սլավիկ ջան, այդ խնդիրը, բանա, ես չեմ կարող օգտակար լինել, որովհետև խիստ կանոնակարգված է, ապարատուրաներ, բաներ եւ այլ եւ այլ, դա հնարավոր չի, ներող կլինես։ Չէ, գամ մատ ճշտենք էլի այդ ամեն ինչը, բան, այս կողմ մեկում, ասեմ, դե ինչ ճշտելու բան կա, հիմա ես պատասխանեցի, չէ, ասում, ուրիշ խոսալու բան կա։ Պայմանավորվեցինք հաջորդ օրը որ գա։ Հաջորդ օրը ինքը եկավ Աշոտի հետ, ոմն Աշոտի հետ, որը կապ չունի, այս նույն Աշոտը չի, որ այդ Աշոտը եկավ, լրիվ ուրիշ մարդ էր այդ մարդը, ես այդ մի Աշոտին եմ տեսել այդ ամբողջ ընթացքում։ Իսկ մյուսը Աշոտի կանվանենք, որին տեսել եմ բանի ժամանակ, առերեսման ժամանակ։ Այդտեղ էլի այդ խոսակցությունը բացեց, ես ասացի, որ ես չեմ կարող օգտակար լինել, որովհետև որևէ մեկն չի կարող օգտակար լինել, որովհետև դա անհնար է, ամեն ինչ այսպես կոչված կանոնակարգվածը։ Ու ուզում էի եւ փորձել լքում էի տեղը, հանդիպման վայրը, այդպես ձեռի հետ իրանք մի երկու բան խոսացին իրանց համար, ես գնացի։ Հիմա ամենահետաքրքիրը, թե ոնց այս գործը, ոնց այն հետ կապված հարուցվել։ Տիկին դատախազը նշեց, որ Սլավիկ Կարապետյանը եւ Սլավիկ Պողոսյանը բանի մեջ են եղել, այդ հետախուզման մեջ են եղել, այդ վարորդական իրավունքների հետ կապված գործով, եւ հիմա այդ բանը դատարանում է։ Իրար հետ խոսացել են, այն ասել է՝ իմ աներս կարա Էմիրատներ ոչխար արտանի, բայց այս խնդիրը կա։ Սլավիկ Պողոսյանը ասել է՝ ես Աղազարյան Հովիկին ճանաչում եմ, խնդրեմ մեզ օգտակար լինի, իրանք որոշում են, իրանք խոսում են, թիվը թվաբանությունը որոշում են, եւ էդի քննիչը այդ ձայնագրությունները տեսել է եւ չէր կարող ինքը վարույթ չհարուցել կամ համապատասխան ղեկավարությանը չներկայացնել, ներկայացրել է եւ վարույթ հարուցվել։ Հիմա այստեղ այդ ձևով է դա տեղի ունեցել, այդ ձևով այդ վարույթ հարուցվել։ Հիմա հետաքրքիր նաև հարց առաջանում այն իմաստով, թե բա հետո, ուրեմն ես Աշոտի կին հանդիպել եմ մի անգամ այդտեղ, այստեղ ասում է երկու անգամ, թե երեք անգամ։ Ենթադրենք, կներեք հազար անգամ, մի պահ ենթադրենք, թե այդ ամսի 10-ին, 11-ին ինձ առաջարկել են այդ 23,000 դոլարը, 20,000 դոլարը, ներողություն, խաղում եք արդեն, 20,000 դոլար առաջարկել են, ենթադրենք, եւ ես մերժել եմ, ենթադրենք։ Բա այդ դեպքում դրանից 20 օր հետո, ամսի 28-ին, երբ որ ներքին դիտում է իրականացվում նորից այն գործի շրջանակներում, այդ վարորդական իրավունքների գործի շրջանակներում, դա 28, դա 13-րդ, 7-րդ, դա 7-րդ էջում է, եթե հարմար գտնեք, հարգելի գործընկեր, նայեք, 7-րդ էջում Սլավիկ Կարապետյան ասում է, ինչ եղավ, ախպեր, այդ ոչխարների գործը։ Սլավիկ Պողոսյանը սկսում է արդարանալ։ Հետևաբար խնդիրը այդտեղ է, երկու Աշոտների մեջ եւ այդտեղ է, ես այդտեղ որևէ կապ չունեմ։ Հիմա ասեցի ես իմ խոսքում, որ այս Սլավիկ Աշոտիկ Կամավոսյանին տեսել եմ առաջին անգամ առերեսման ժամանակ։ Մենք փաստաբանից հետ մշակել ենք մի հատ տակտիկա ունենք, որ ես երևի թե մեզ կհաջողվի նախաքննության փուլում ապացուցենք, որ երկու Աշոտ ա եղել բոլոր դեպքերում եւ ոչ թե մեկ։ Սլավիկ Պողոսյանի տղան այդ բանի աշնան կողմերը հանդիպում էր խնդրել ինձի, հանդիպեցինք եւ ինքը ասեց հետեւյալը, այդ հանդիպման ժամանակ, որ իր պապան հիվանդ է, այդ պահին արդեն կալանքը փոխել էին տնային կալանքի, խափանման միջոցը տնային կալանք էր, եւ եթե ինքը հայտնվի նորից հանրազատության մեջ, ապա խիստ դժվարություններ կունենա եւ խնդրում էր, որ ես իրեն օգնեմ այդ հարցում։ Եւ եթե ես չօգնեմ, ապա իր պապան ստիպված կլինի ցուցմունքներ տալ։ Ես այդ մասին քննիչին տեղյակ եմ պահել։ Այսքան այդ մասով, հիմա անդրադառնամ 23,000-ի ենթադրյալ կաշառքին։ Ըստ դատախազի, գլխավոր դատախազի միջնորդության վարույթ հարուցվել է նոյեմբերի 27-ին, 24 թվականի նոյեմբերի 27-ին, ինչի համար հիմք է հանդիսացել այդ 44.00.90.23 քրեական վարույթով իրականացվող այդ գործը, որտեղ էլի նորից Արամ Մկրտչյանը բան արել, Հայկ Նազարյանին տեսաերիզներ է ուղարկել, որ իբրև թե ինձ տվել է 23,000 դոլար ինչ-որ գործի համար, եւ ես չեմ արել եւ 23,000 դոլարը չեմ վերադարձնում։ Պատկերացնում եք, այ այս պահին, այ հիմա Արամ Մկրտչյանը դատական գործընթացի մեջ է, դատալեքսի փաստաթղթերով իմ մոտ է, հիմա 19 թվականից, էլի խարդախության հոդվածներով, մի քանի մարդու խաբեությամբ, մի քանի մարդու փող ա վերցրել եւ ինչ-որ բաներ անելու համար չի արել, դատական գործընթացը գնում է։ Այս 44.00.90.23 գործը 23 թվականի վերջին է հարուցվել։ Ամենայն հավանականությամբ, եթե կարող միգուցե սխալվեմ, բայց դա շատ էական էլ չի։ Արամը ստեղ բանը, ֆիգուրանտ է, Մկրտչյան։ Ես 24 թվականի հունվարի 3-ին Արաբկիրի ոստիկանություն ներկայացնում եմ հաղորդում, որը ուղարկվում է այս 23,000 դոլարի բանի մասին, որը ուղարկվում է քննչական կոմիտե, այս երկու իրողությունների համադրությամբ նույնիսկ որ դատա գնում այդ մարդու հետ կապված, եւ մի հատ էլ ուրիշ գործ է հարուցվում, իմ բանս հաղորդումս վարույթ չեն ընդունում։ Դե չընդունեցին, ես էլ գտա, որ բանը չեն ընդունում, որովհետեւ բանը հիմարություն է, էլի, ինչ-որ մեկ ասում Աղազարյան Հովիկին 23,000 դոլար փող եմ տվել։ Հիմա նայեք։ Ուրեմն 23, երբ որ մի պահ եկավ, Իմ եւ Արամի հարաբերությունները վատացան, Արամը 47, 48 տարեկանում ամուսնացավ, ես դառա իր պսակադրության քավորը, եւ այդպես նորմալ հարաբերությունների մեջ էինք։ Այդ ընթացքում ես որ հիպոթեկով բնակարան էի ձեռք բերել, ինքը ինձ տարբեր մասերով 8000 դոլարի չափ գումար տվեց տունը վերանորոգելու համար պարտքով։ Զուգահեռաբար տեղի ունեցավ այդ հայտնի իմ նամակը Քախշինին իր առաջարկությամբ, ես ասացի շատ լավ ծրագիր է, եթե կա ներդրող, որ դպրոցը քանդի, իր հաշվին դպրոց սարքի, կարող է կարելի կլինի հող տալ, որ բազմաբնակարան շենք կառուցի եւ ինչ-որ գումարներ աշխատի։ Ես գրեցի Քախշին կոմիտե, Քախշին կոմիտեից պատասխանը ստացա, այդ ընթացքում արդեն Արամի մասին ինձ որոշակի ինֆորմացիաներ եկել էր։ Ես զգուշացա, ասեցի Արամ ջան, հաջորդ քայլ անելու համար, ասենք քաղաքապետարան դիմում գրելու համար, կառավարություն դիմում գրելու համար, չգիտեմ, նախարարություն դիմում գրելու համար, ես պետք է ծանոթանամ այդ ներդրողներին։ Երկու օր հետո ինքը հասավ, այդ ներդրողները, որոնք կային, բան են արել, մի քիչ ձգձգվեց, փոշմանել են, ուրիշ ներդրողներ կան։ Ասեմ, ես ոչ մեկին էլ չեմ ճանաչում, իմ տարբերություն չկա, ես պետք է ծանոթանամ այդ ներդրողներին։ Պայմանավորվեցինք, գնացինք Ազնավուր սրճարան, տեսա մի հատ Արսեն անունով տղայի, որի հետ ծանոթացել էի 4 ամիս առաջ, էլի Արամն էր ծանոթացրել։ Հետո եկավ այդ Արսենի ընկերը, խոսակցության մեջ ես հասկացա, որ իրանք իբրև թե պետք է այդ բանը կառուցեն։ Ես արդեն հետո Արամը եկավ։ Ես իրենց ասեցի, ասեցի դուք, որպեսզի այդ ծրագիրը, ասենք, հնարավոր լինի անել, դուք պետք է ցույց տաք ձեր հաշվին 2 միլիարդ դրամ գումար կամ գույքային ապահովություն։ Հակառակ դեպքում դուք ո՞նց եք անելու։ Եթե ես այդքան հիմար լինեմ, որ այդպիսի բանով գրեմ, այդ ծրագրով գրեմ կառավարություն կամ գրեմ քաղաքապետարան, քաղաքապետարանում հո հիմար չեն լինի, որ ծրագիրը հաստատեն։ Դուք ո՞վ եք, ինչ եք ներկայացնում ձեզնից։ Ասիկը կատլավանը փորեք, գումարները վերցնեք, շենք չսարքած ու թռնեք։ Ես ասեցի, որ չկա այդպիսի բան։ Դրանից հետո Արամը, այն որ գիշատիչի ձեռքից խլում ես իր զոհը կամ չգիտեմ որսը, այդ ձևով իմ հետ խոսած, որ մինչև այդ պարոն Աղազարյան այնց հարգալից բան խոսած, աչքերը դու ասում ես զրկեցիր ինձ 40 միլիոն դրամից։ Մի ուրիշ դրվագով էլ, միշտ տղայիս համար բնակարան էի ման գալիս որ գրվենք, ինքը ասեց, որ ես ծանոթ ունեմ կառուցապատող։ Այդ ինքը լավ գներով կտա։ Գնացինք, Դավիթ Հաշենում էր, թանկերը չհամաձայնվեցինք։ Ես չհամաձայնվեցի։ Հետո այդ կառուցապատողի հետ ես հանդիպեցի Երևանի ավագանու ընտրությունների հետ կապված դրամահավաքի ժամանակ հանդիպեցի, ինքը ինձ հարց տվեց, պարոն Աղազարյան, Արամը ձեզ փող տվել է։ Զարմացա հարցից, ասեցի, հա, ինչքան։ Ասեցի 8000 դոլարի չափ մոտավորապես։ Բանը, բնակարանի վերանորոգման համար պիտի մինչև աշուն վերադարձնեմ։ Ասեմ, խի, ասում է 25000 դոլար ես իրան տվել եմ, ինչ որ պարտքով, թե ինչով, ինքը ասում է տվել եմ ձեզ, տվել Աղազարյան Հովիկին ու չի կարող վերադարձնի։ Իր այդ խոսացի Արամի հետ, ասեցի, ես ինչ արա ասում, ասում է, տես բան չկա, ես սուտ է ասում, ճիշտ է, ես իրան պարտք եմ, բայց ես չեմ ասել, որ տվել եմ ձեզ։ Վերջը, էս կողմ են կողմ, բա հիմա ոնց ես այդ մարդու փողը վերադարձնելու, ասավ, մի երկու ամսում կվերադարձնեմ։ Ասեցի, ես կխնդրեմ, որ ինքը երկու ամիս սպասի, բայց եթե դու չվերադարձրեցիր, ես այն 8000 դոլարը, որ քեզ պարտք եմ, տալու եմ իրան։ Պայմանավորվեցի տվյալ մարդու հետ, եւ այդպես էլ եղավ, ինքը չվերադարձրեց եւ փաստաթղթավորված ես այդ 8000 դոլարը վերադարձրել եմ, տվել եմ այդ մարդուն, մեր մոտ գրանցված է։ Հիմա շատ մանրամասն չի լինում ներկայացնել այդ ամեն ինչը, բայց բոլոր դեպքերում, երբ որ մի տարի 23 թվականի վերջին Գոհար անունով մեկը շրջանառության մեջ դրեց, որ 23000 դոլար ինձ գումար ա տվել, ինքը զանգել էր մեր քաղաքացիական պայմանագրի անդամներից մեկին, Հայկ Նազարյանին, Հայկ Նազարյանը զանգել էր ՊՎЦ-ի աշխատակիցներից մեկին, Արման Սմբատյանին, Արման Սմբատյանը զանգեց ինձ, ասեց, պարոն Աղազարյան, այսպիսի հարց կա, ինչի մասն է խոսքը, ես ասեցի, 2 ժամ ընթացքում խնդրում եմ կազմակերպես հանդիպում Գոհարի եւ Հայկի հետ։ Եթե չկազմակերպես հանդիպում, ես գնում եմ ԱԱՑ, չկազմակերպես հանդիպում, ես գնացի ԱԱՑ, ԱԱՑ հաղորդում, ԱԱՑ-ի հետ խոսացի, ԱԱՑ-ն որոշակի ուսումնասիրություններից հետո այդ ասեց, որ ես դիմեմ ոստիկանություն, դիմեցի, արդեն ասեցի, որ վարույթ չընդունվեց։ Այդ ձևով այդ ամեն ինչ եղել, հիմա այդ գործի նյութերը վերցված է եւ դրված է այս ամեն ինչի հիմքում։ Հիմա այստեղ հարցեր են առաջանում, թե ինչու։ Նախ ես, հարգելի գործընկերներ, ես հիմա այս գործի շրջանակներում, հիմա ինչքանով արժանահավատ կլինի իմ ասածը, ինչքանով արժանահավատ չի լինի իմ ասածը, բայց ես այն համոզմանն եմ գալիս, որ մենք որ պայքարում ենք քրեական ենթամշակույթի դեմ եւ այդքան լուրջ օրենքներ ենք ընդունում եւ անընդհատ պայքարում է դատախազությունը, համապատասխան իրավական մարմինները, մենակ այս իմ գործի շրջանակներում մենք հսկայական վնաս ենք հասցրել քրեական ենթամշակույթի դեմ պայքարում, որովհետեւ մարդիկ դիմում են, ասում են՝ Արամ Մկրտչյանը մեզ խաբեբայության փող ա վերցրել, մի քանի մարդ է, մի հոգի չէ։ Արամ Մկրտչյանը մի տարի առաջ, փետրվարի 15-ին, հանգիստ լքում է Հայաստանի Հանրապետությունը, հաջորդ անգամ այդ մարդիկ, այդ մարդկանց ծանոթները, բարեկամները, ընկերները չեն դիմի արդարադատության մարմիններին, չեն դիմի իրավապահ մարմիններին, կդիմեն իրենց թաղի հեղինակություններին եւ իրենց հարցերը կփորձեն այդ ձևով լուծել։ Հիմա մի հետաքրքիր հանգամանք էլ ասեմ եւ անցնեմ մի քիչ քաղաքական։ Ժամանակը սուղ է։ Իմ քաղաքացիական պայմանագիրի գործընկերներից երկու հոգի իմ համար դժվար պահի ես իրանցից գումար եմ խնդրել եւ իրանք ինձ օգնել են։ Ոչ 100,000 դրամ։ Շնորհակալ եմ, ամեն լուման թող ծախսեն իրանց ընտանիքի բարօրության վրա։ Հիմա վաղը չեմ ուսել իրանք կանեն ասեն՝ «Էդի կաշառք ենք տվել Հովիկին, Աղազարյան»։ Չի լի, չէ՞ տես բան։ Քաղաքական ճնշում է արդյոք այս ամեն ինչը իմ նկատմամբ, թե ոչ։ Այո, քաղաքական ճնշում է, որովհետև պարզ հասարակ գործը հարուցվել է նոյեմբերի 27-ին, այդ մի գործը, որը հաջորդել է այն հայտնի դեպքերին։ Ինչպես նաև այն հանգամանքը, որ իմ հաղորդման հիման վրա չի հարուցել վարույթ, հիմա այդ նույն գործը հեղել է ջրի երես։ Մի տարբերությամբ, որ այնտեղ Գոհարն ասում էր, որ ինքն է տվել, հիմա Գոհարն ասում է, իր ընկերու եղբայրն է տվել։ Եվ նաև ճնշման միջոց է գործից մաս անջատելը, որովհետև այդ դեպքում ես ոնց որ թե կորցնում եմ ինձ իմ պաշտպանվելու հնարավորությունը։ Ես միգուցե իրավաբան չեմ, միգուցե սխալվում եմ, բայց այդուհանդերձ։ Հիմա ինչու այս ամեն ինչը եղավ։ Իմ ընկերների քաղաքացիների լրագրողների շրջանակներում երկու հարց է շրջանառվում։ Առաջինը, պարոն Աղազարյան, ինչու առաջ չէիք քննադատում Նիկոլ Փաշինյանին, իսկ հայտնի դեպքերից հետո սկսեցիք քննադատել։ Եվ երկրորդ հարցը, ինչու այդպես ստացվեց, ինչու վարչապետը ձեր հանդեպ այդպես տրամադրվեց։ Եվ ես պարտավոր եմ այդ հարցերին պատասխանել։ Ես միշտ էլ այն հարթակներում, որտեղ որ կարելի էր, ես իմ քննադատությունը ներկայացրել եմ, շատերը շատ լավ գիտեն, բայց թիմային տրամաբանությունից ելնելով, ես դրանք չեմ հրապարակայնացրել։ Բայց որպեսզի մեկապարանոց չլինեմ, որոշ բաներ, ներողություն եմ խնդրում, պետք է հիշեցնեմ։ Երբ որ պարոն վարչապետը Ելք դաշինքի խմբակցության ղեկավարն էր, այդ ժամանակ նախագահի ընտրության հարց էր եւ Ելք խմբակցությունը առաջարկել էր նախագահի թեկնածու Արտակ Զեյնալյանին։ Ես վարչության անդամ էի եւ հարց բարձրացրեցի պարոն Փաշինյանին անվստահություն հայտնելու հետ կապված որպես խմբակցության ղեկավարի, որովհետեւ այդ կարևորագույն հարցը քաղաքական հնչեղություն ունեցող ինքը չէր բերել վարչություն քննարկելու։ Հաջորդը, Հայկ Մարությանի ընտրության ժամանակ, երբ որ վարչություն թեկնածու առաջադրվեց Հայկ Մարությանի, միակն եմ եղել, որ դեմ եմ խոսացել։ Ճիշտ է, դեմ քվեարկել են շատերը, բայց միակն եմ եղել, որ դեմ եմ խոսացել։ Հետո մի տարի առաջ փետրվարի սկիզբներին բոլորդ երևի հիշում եք մի հատ հայտնի դեպք, մանկահասակ երեխաների մայրիկին կալանավորելու հետ կապված։ Ես այդ հարցը բարձրացրեցի եւ մենք բոլորս միահամուռ դիմեցինք խափանման միջոցը փոխելուն։ Իհարկե Քյարամյանը չհարգեց, բայց տիկին դատախազը հարգեց, կարծեմ, մեր միջնորդությունը եւ դա տեղի ունեցավ։ Հաջորդը, էլի մի տարի առաջ մոտավորապես վարչապետը եկավ եւ մեր խմբակցության հետ միասին քննարկման ժամանակ Եվրամիություն հայտ ներկայացնելու հետ կապված քննարկում եղավ։ Միայն ես դեմ խոսացի, բայց մի շաբաթ հետո ավելի ընդլայնված մեր քննարկման ժամանակ եւ կառավարության անդամները եւ վարչություն գրեթե բոլորն էլ դեմ խոսացին, գրեթե բոլորն էլ դեմ խոսացին, բայց Տեսեք, այսօր արդեն մենք երկրորդացմամբ այդ օրենքը ընդունեցինք, այսինքն վարչապետը թիմին շրջանցեց եւ այդ ձևով լուծեց հարցերը։ Այս ամեն ինչը խաղաղության պայմանագրի հետ կապված ես տարբեր տեսակետներ եմ հայտնել, այս ամեն ինչը վարչապետին թվացել է, թե ես խանգարում եմ պետական կարևորագույն նշանակություն ունեցող հարցերի ընդունման իմ համեստ կերպարով որոշակի Ամփոփեք, խնդրում։ Այո, ամփոփում եմ։ Որոշակի անհարմարություններ կարող եմ առաջացնել եւ հետեւաբար ինքը դիմեց, գնաց այս ճանապարհով ինձ մեկուսացնելու, ինձ քաղաքականությունից հեռացնելու։ Եթե էտա գինը եւ խաղաղության պայմանագիրը եւ խաղաղության պայմանագրի հետ կապված հետագա ամեն ինչը կլինի մեր պետության համար օգտակար, ապա ոչինչ, դες գինը վճարեմ, շնորհակալություն։